այսօրվա գլխավոր հերոսն է, բոլորի կողմից շատ սիրված, հարգված Նարեկ Դուրյանը։ Ասում եմ, այ Չիպոլինոն, պարարամ, պապ, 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 պարարամ, ով գալի հարցնում էր, ինչ ասում է, իրենց լավ ջազմենա, Սիբիրում նստած։ Այսինքն, որ դու գնացել եք ռուսական դպրոց, Պապան դեռ չգիտի, Պապան գնացել է Պարույր Սևակից։ Առաջ անգամ ա լսում։ Փողոցի անվերջ աղմուկին, խառնելով սուլոցը սամբոկ, աննպատակ անշտապ քայլում է։ Դե պատմեք, որտեղից եք իրար ճանաչում, 50 տարի ուղիղ։ 50 տարի։ Դու 50 տարի մի ասա, դու 70 թող իրանք հաշվեն, ինչ է։ All my loving I will send to you. All my loving, darling, all the truth. Ինչպիսին է Նարեկ Օհանջը որպես ղեկավար, Սարսափելի, Սարսափելի լավ։ Պահանջկոտ անձնավորություն։ Je voyais déjà adulés et riches, s'il y a mes photos, admirateurs qui se bousculaient. Էս մեր տնօրենին բերել եք ինձ կոնտրոլ անի։ Ամենակիչը, պարոն Դուրյանը հյուրին սպասում էր, որ պետք է լինի, դա ես եմ։ Ազդվեցի։ Առանց թատրոն կյանք չկա։ Թատրոնը մնալու է։ Բեմն է մեր սերը, իմաստը կյանքի։ Բեմը, թատրոնը, այո, c'est la vie։ Այսպիսին էր այսօրվա երեկոն Շանթում Նարեկ Դուրյանի հետ։ Մնացեք մեզ հետ և մենք դեռ կհանդիպենք։ Իսկ մինչ այդ հաղորդումը հասանելի է Շանթ Digital TV հավելվածով։ Ներբեռնեք, բաժանորդագրվեք և դիտեք եթերից ավելի շուտ։